շատ լավ կլիներ, որ սեփականատերն էլ լիներ այսօր այստեղ եւ կարող ինչ-որ հարցերը տայինք պարոն Կարապետյանին, բայց ինքը բացակայում է, դուք պետքա փոխարինեք այն հարցերի պատասխանը, պետքա դուք տաք, որ պետքա հնչեսվեր նաեւ սեփականատիրոջ ինչի համար։ Այնուամենայնիվ վերջին շրջանի անջատումները այնքան շատ էին եւ անբացատրելի, որ մեր հասարակության մեջ կասկածներ որ կար, որ սա կարող է քաղաքական ինչ-որ պատճառներ ունի։ Կասկած համարում եք։ Բայց ես ձեր հետ խոսել եմ, դուք ասիք, որ ինչ-որ հրդեհի հետ է կապված, կենտրոնի եւ այլն։ Շատ լավ։ Ձեր ընտրության ժամանակ ես ձեզ մի հարց տվեցի։ Արդյոք մենք տիրապետում ենք այն տեղեկատվությունը, սեփականատերը ինչ գնով է ձեռք բերել բաշխի ցանցերը։ Պատասխանը միջի հիմա ոչ ոք չի։ Կարո՞ղ է պարոն Բագրատյանը այդ իր ելույթում նշի, որտեղ թվերի լավ տիրապետում է, եւ եթե դրա ապացույց իմ համար միշտ եղելանա, որ ձեր բերումից հետո ամենապահանջված պաշտոնները բոլորը ձգտում էին դառնային հեծի համակարգի պաշտոնյաներ, տարածքային պետերը, տարբեր մասերի պետեր ըստ իրենց աստիճանակարգի շատ արագ դարձան միլիոնատերեր, գաղտնի չէ՞։ Դա ինչի հաշվին էր, կորուստների տիրույթում էր այդ փողերը գոյանում, թե էֆեկտիվ մենեջմենտը, որ պետք է սեփականատերը աներ, պետք չի արել, իսկ չի արել մի դեպքում կարա դա բացատրություն ունենա, եթե ինքը գումար չի վճարել եւ այդ փողը իր համար եղած չեղած մի հաշվի էր։ Ես այն օրերին լի պնդում եմ, ուզում եմ լսել, դուք ունեք այդ տեղեկատվությունը, ինչի դիմացը նախկինում միանցնյա սեփականությունը անցել Կարապետյան Սամվելին, եւ ինչու է այս վիճակը շատ հրաշալի ծրագիր է։ Իմիջիայլս կենտրոնում եմ ապրում եւ անջատումները եղել է 14 ժամ, 15 ժամ։ Ես փոխհատուցումը չգիտեմ ով է վերահսկելու, բաժանորդ ինքը գրանցում է ժամերը, հետո նամակով ուղարկում է ում։ Շատ լավ։ Ես խնդրում եմ ամենակարևոր հարցը՝ սեփականատերը ինչ գնով է ձեռք բերել բաշի ցանցերը։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան։ Փորձեմ ձեր քնալ քաղաքական տեքստից, քանի որ ես քաղաքականությամբ ի պաշտոն է իրավունք չունեմ զբաղվելու։ Ինչպես ճիշտ ասած, ես առաջարկել եի, որ Հայաստան էլեկտրական ցանցերն է ներկայացնի քննարկմանը, երևի ֆորմատը չի թույլ տվել։ Անջատումները, մենք խոսել ենք ձեր հետ, հիմնական անջատումները, որոնք եղել են այս հուլիս-օգոստոս ամիսներին, դրանք պայմանավորված են եղել, դա իրոք հենց է եղել միջազգային էներգետիկ կորպորացիայի Երևան ՀԵԿ-ում հուլիսի սկզբներին, եթե 6-ին կամ 5-ին, եթե չեմ սխալվում, տեղի ունեցավ մեծ հրդե, այդ դեռևս 80 տարի շահագործվող թունելներ ունենք, եւ այդ թունելներով ասում են բոլոր էլեկտրահորտան գծերը, նաեւ կենտրոնը, կենտրոնի փոքր կենտրոնի մի մասը եւ արաբգիրի մի մասը սնուցող այդ վթար բավական մեծ վթար ա եղել, նույնիսկ անդրադարձել է որոշակի Երևան ՀԵԿ-ի սարքավորումների վրա։ Վթարի վերացումը տևել է մինչև օգոստոսի 17-ը, եթե չեմ սխալվում, որոշակի խնդիր են ունեցել նաև այնտեղ շատ մեծ դրամագծի կաբելներ են եղել, որոնք համապատասխան պաշտպանիչ շերտ ունեն, որը Հայաստանում չի արտադրվում, եւ ներմուծման նաեւ որոշակի խնդիր են ունեցել, դրա համար որոշակիորեն ժամանակը ձգվել է, բայց վթարը, այդ վթարը հիմնականում կապված է եղել դրան։ Ես տեսեք, պարոն Քոչյան, մենք օրինակ բնականաբար վատ երևույթ է, դա ավելի ակնհայտ է, մենք համարյա հովարային անջատումների են անցել, բայց այդ պահը պետք է նաև շեշտենք, որ ժամանակին մենք տարածքային կառավարման նախարարության հետ, եթե չեմ սխալվում, 19-20 թվականներին այդ ծրագիրն իրականացրեցինք եւ այդ հատվածները առնվազն 280 ապահովեցին, որտեղ եթե այդ մասշտաբի մի հատ վթար ունենայինք, մենք հուլիսից մինչեւ օգոստոսի կես կարող էինք բաժանորդները ընդհանրապես էլեկտրաէներգիա չունենային, եթե այդ միջոցառումը այդ տարիներին արված չլիներ։ Առնվազն, որտեղ այդ վթարից հետո բոլոր այդ ուղղությունները դրվեցին ռեզերվային գծերի վրա, եւ բնականաբար ռեզերվային գծերը շոկի պայմաններում չէին դիմանում, եւ պարբերաբար վթարները արդեն, որտեղ այսօր եթե վթարա լինում այդ ռեզերվային գծերում կամ հիմնական գծում, անմիջապես փոփոխություն է տեղ ունենում, բաժանորդ չի նկատում դրա մասին։ Բայց հիմա, քանի որ ռեզերվ հիմնական գիծը այդ աստիճանն է,
վթարված էր եւ եղել ռեզերվային գծերնի ծառաբեռնության արդյունքում հենց վթար էր լինում, բնականաբար նաեւ համապատասխան սարքավորումներ էր առել ընկերությունը այդ ջերմային ֆոնն էին ստուգում եւ շատ դեպքերում հովարային անջատանք, երբ որ գեր ծառաբեռնում էին գծերը, անջատում էին անում մի հատ ուրիշ ուղղության վրա, որպեսզի վթարներ բարձրացու այդ վիճակը արդեն վերացել է։ Ամբողջ բանալին է։ Հա, ինչ վերաբերում է ինչ գնովա ձեր բերել, ես մեր անցած հանդիպման ժամանակով էլ եմ ասել, պարոն Քոչյան, մեզ հետաքրքրում է միայն այն հատվածը, որը գալիս է եւ սակագնում բերա դառնում։ Իսկ դա տեղի ունեցել Հայաստանի էլեկտրական ցանցերը 12 թվականի մասնավորեցման ժամանակ։ Մասնավորեցվել է 40 միլիոն դոլարով, դեռ ինչ-որ փոքր կան, այդ 40 միլիոն դոլարն է եկել սակագնային մարժա։ Դրանից հետո Interraun Ծախելան դեռ չեմ անում ում, հետո ծախել են Տաշիր գրուպին։ Այդ արանքում ով ու ինչ ա վճարել, սակագնային տեսանկյունից չի հետաքրքրում ես, որովհետև դա սակագին չի գալիս եւ բաժանորդի վրա որևէ ձեւ չի անդրադառնում։ Դրա համար այդ մասը մեզ որպես հանձնաժողով չի հետաքրքրում։ Արձագանք համեցեք։ Արձագանք ձեզ չի հետաքրքրում, ես հետաքրքրում եմ։ Ես խնդրում եմ մեր հաջորդիվ հանդիպումներից մեկի ժամանակ սեփականը տիրոջից, թե այլ տարբերակով ճշտեք, ինչ գնովա ձեռք բերել։ Հետաքրքրում է հաստատ։ Շատ լավ, ես գիտեմ ինչ կա։